Շնորհակալություն։ Այո, Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հարցը շարունակում է մնալ մեր օրակարգում, քանի որ մենք վստահ ենք, որ աշխարհի որևէ կետում չկա մի հայ, ով կապիտուլացիայի փաստաթուղթը ստորագրած վարչապետին կշարունակի ընդունել և կցանկանա, որպեսզի այդ վարչապետը ներկայացնի և առաջնորդի հայ ժողովրդին։ Ինչ վերաբերվում է քայլերին, ապա ինչպես տեսնում եք, բացի փողոցային, այսպես հանրահավաքային գործիքակազմից, մենք օգտագործում ենք նաև խորհրդարանական գործիքակազմը, որին ցավոք սրտի, ինչպես տեսակ նաև նախորդ անգամ, իմ քայլը խմբակցության պատգամավորները ԱԺ խորհրդի նիստին չեն մասնակցում և փաստորեն քվորումի բացակայության պատճառով չենք կարողանում այդ օրակարգը բերել խորհրդարան, որն է առաջին ռազմական դրության չեղարկում, որը այլևս իրավաչափ չէ, երբ նոյեմբերի 10-ին խաղապահները մտել են Արցախ, և այնուհետև վարչապետի հրաժարականի հարցը։ Բայց պետք է ձեզ տեղեկացնեմ նաև, որ այսօր կրկին մենք և Լուսավոր Հայաստան խմբակցությունը կրկին դիմելու ենք ազգային ժողովին արտահերթ նիստ նորից նույն օրակարգով քննարկելու համար և նախաձեռնելու համար։